Խնդիր 234. 2 օրում Գայանեն վաճառեց 240 կիլոգրամ վարունգ։ Առաջին օրը նա վաճառեց 20 կիլոգրամով ավելի, քան երկրորդ օրը։ Հաշվիր, թե որքան է կազմում երկրորդ օրվա վաճառքի գումարը, եթե առաջին օրվանը կազմում է 10,400 դրամ։ Համարոտագրենք առաջին օր, երկրորդ օր։ Առաջին օրը վաճառել է 20 կիլոգրամով ավելի, քան երկրորդ օրը, չգիտենք առաջին օրն էլ է հարցական, երկրորդ օրն էլ։ Միայն գիտենք, որ առաջին օրը վաճառվել է 20 կիլոգրամով ավելի։ Քան երկրորդ օրը։ Բայց մեզ տրված է այդ 2 օրվա վաճառված ընդհանուր կիլոգրամը 240 կիլոգրամ։ Եվ մեզ տրված է, որ առաջին օրվա վաճառված վարունգը կազմում է 10,400 դրամ։ Եվ պետք է գտնենք, թե որքան է կազմում երկրորդ օրվա վաճառքի գումարը։ Հարցական դրան։ Քանի որ մեզ առաջին օրը և երկրորդ օրը չի տրված, թե կոնկրետ քանի կիլոգրամ վարունգ է վաճառվել, այդ պատճառով մենք կրկին կլուծենք այսպիսի խնդիրը նման կերպ. 240-ից կհանենք այն 20 կիլոգրամ ավելը, որ առաջին օրն է վաճառել, որպեսզի առաջին օրվա և երկրորդ օրվա վաճառված վարունգի քանակը հավասարվի, առաջին օրը և երկրորդ օրը, 220 կիլոգրամ, այսինքն 220-ը եթե բաժանենք 2-ի, կստանանք, թե որքան վարունգ կլինի առաջին օրվա վաճառված և երկրորդ օրվա վաճառված վարունգը։ 110 կիլոգրամ։ Բայց մենք 110 կիլոգրամ ստացանք այն դեպքում 2 օրվանն էլ, երբ մենք առաջի օրվա ավել վաճառվածը հանեցինք 240-ից։ Հիմա նորից ավելացնենք այս 110-ը կլինի երկրորդ օրվա վաճառվածը, իսկ առաջին օրվա վաճառվածը կլինի 110-ին կգումարենք 20։ Հավասար է 130 կիլոգրամ։ Այսինքն մենք ստացանք և առաջին օրվա վաճառված վարունգը և երկրորդ օրվա վաճառված վարունգը որքան է։ Առաջին օրը վաճառվել է 130 կիլոգրամ վարունգ և երկրորդ օրը վաճառվել է 110 կիլոգրամ վարունգ։ Միասին 240 կիլոգրամ վարունգ ինչ-որ տրված է խնդրի պայմանում։ Այժմ անցնենք խնդրի այս մասին։ Առաջին օրը վաճառվել է 10,400 դրամի վարունգ։ Ուրեմն, չորրորդ հարցը գրենք այստեղ։ 10,400-ը բաժանենք 130-ի, քանի որ 130 կիլոգրամ վաճառված վարունգը արժի 10,400 դրամ ըստ խնդրի պայմանի։ Բաժանումից հետո կստանանք 80։ Կարող եք գծով բաժանել 80 դրամ։
Այսինքն սա նշանակում է, որ 1 կիլոգրամ վարունգը արժե 80 դրամ։ Եվ քանի որ առաջին օրը մենք գիտենք, որ վաճառվել էր 130 կիլոգրամ, եւ այդ 130 կիլոգրամը արժեր 10400 դրամ, 10400 դրամը բաժանեցինք 130-ի եւ ստացանք 1 կիլոգրամ վարունգի գինը, այժմ կարող ենք 5-րդ հարցով 110-ը երկրորդ օրվա վաճառված 110 կիլոգրամ վարունգը բազմապատկել 1 կիլոգրամի արժեքով 80-ով եւ կստանանք թե երկրորդ օրը վաճառքի գումարը որքան է կազմում։ 110 անգամ 80 հավասար է 8800 դրամ։ Պատասխան 8800 դրամ։ Վարժություն 235։ Արտագրիր եւ լրացրու բաց թողած թվերն ու թվանշանները։ Տրված է 2000-յակ, գումարած 1000-յակի համար տրված է վանդակ եւ պլյուս 8 տասնյակ։ Հավասար է աստխանիշ 2 եւ նորից 2 աստխանիշ, այսինքն 40-ի թիվ է ստացվել։ Քանի որ այստեղ 2000-յակ է, նշանակում է 1000-յակի այս աստխանիշի փոխարեն կգրենք 2։ Եվ քանի որ մեզ մոտ այս թվի մեջ 100-յակի տեղում գրված է 2-ը, ուրեմն այս վանդակի մոտ կգրենք 2։ Սա 2000-յակն է։ Եվ գումարված է 8 տասնյակ, այսինքն 8 տասնյակը 80 է եւ միավոր չի գրված։ Ուրեմն այս աստղանիշների փոխարեն կգրենք 80, այսինքն միավորը 0 է։ Ստացանք 2280։ Հիմա բեն։ Մեզ մոտ ունենք հնգանիշ թիվ։ Միավորների, տասնյակների, հազարյակների կարգում աստխանիշեր են։ Հազարյակի, 10000-յակի կարգում գրված է 8-ը եւ 7-ը։ Ուրեմն 10000-յակի կարգում, քանի որ գրված է 8-ը, ուրեմն այստեղ կտեղադրենք 8։ Եվ 1000-յակների կարգում գրված է 7-ը, այստեղ կտեղադրենք 7, 7000-յակ։ Եվ ընդամենը գումարված է 3 միավոր, նշանակում է տասնյակը եւ 100-յակը 0 են։ Եվ միավորը հավասար է 3-ի։ Վարժություն 237։ Եթե 147 թիվը որպես գումարելի գումարենք 100 անգամ, ապա որ թվանշանով կվերջանա այդ գումարը։ Եթե ցանկացած թիվ գումարենք 100 անգամ, նույն թիվը որպես գումարելի գումարենք 100 անգամ, նույնն է, որ տվյալ թիվը բազմապատկենք 100-ով։ Ուրեմն կարող ենք 147-ը բազմապատկել 100-ով։ Հաջոր 47 անգամ 100 հավասար է 147 եւ վերջում ավելացնում ենք 20։ Հավասար է 14700։ Այսինքն այս գումարը, որը մենք փոխարինեցինք բազմապատկումով, բազմապատկման գործողությամբ,
ավարտվում է 0 թվանշանով։